Բաքվից Երևան է վերադառնում 2 գերի։ Երևան սեպտեմբերի 7-24 նյուզը գրում է։ Բաքվից հայրենիք է վերադառնում 2 գերի։ Բորիս Ավաքյանը Փաստինֆոյին տեղեկացրել է, որ հայ գերիներին վերադարձնելու համար Բաքու է մեկնել գեներալ Ռուստամ Մուրադովը։ Նրանք արդեն ինքնաթիռում են։ Նախատեսված է, որ ինքնաթիռը կժամանի մոտ 1 ժամից։ Հիշեցնենք, որ գեներալ Ռուստամ Մուրադովը երեկ հանդիպել էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հետ, որի արդյունքում ձեռք բերված պայմանավորվածություններից հետո Ռուստամ Մուրադովը մեկնել է Բաքու։ Վերադարձող հայրենակիցների անունները պարզ կլինեն ավելի ուշ։ Հետևեք զարգացումներին։ Ովքեր են ցուցմունք տվել Աղվան Հովսեփյանի դեմ, բացառիկ մանրամասներ։ Արմլուր կետայամին մանրամասներ են հայտնի դարձել Աղվան Հովսեփյանի շուրջ կատարվող քրեական գործընթացներից, մասնավորապես շուրջ 1 ամիս է, ինչ իրավապահներին Աղվան Հովսեփյանի գործունեության մասով հանցագործության մասին հաղորդումներ են ներկայացվել և նրա դեմ կոնկրետ ցուցմունքներ են տվել։ Իրավապահները դեռևս 1 ամիս է, ինչ կոնկրետ գործողություններ են սկսել Աղվան Հովսեփյանի դեմ ցուցմունք տված անձանց մասով, իսկ ովքեր են նրա դեմ ցուցմունք տվել։ Ըստ Արմլուր կետայամի հասած տեղեկությունների, Աղվան Հովսեփյանի դեմ ցուցմունք է տվել իր մտերիմ ընկերներից գործարար Շանթի Յուրա անվամբ հայտնի Յուրա Ղարիբյանը և պատմել է ինչ-որ հողակտորի մասին, իսկ ահա մյուս ցուցմունք տվողը նրա դեմ եղել է իր մյուս մտերիմ ընկերը Արշավիր Սարգսյանը, որը հեկի շինարարությամբ է զբաղվել։ Ավելին, դեռևս տարիներ առաջ մամուլը գրել էր, որ Արշավիր Սարգսյանը Հովսեփյանների ընտանիքի ունեցած բիզնեսում մեծ դերակատարություն ունի։ Արշավիր Սարգսյանը Աղվան Հովսեփյանի որդու Նարեկ Հովսեփյանի և մի քանի այլ անձանց հետ Դավիթ Հաշենի ավտոմեքենաների տեխնիկական զննում իրականացնող Տրանսսիստեմ ընկերության համասեփականատերն է։ Արշավիր Սարգսյանը դատախազի երկրորդ որդու Միսակ Հովսեփյանի և դատախազի եղբոր որդու Աչափնյակի արդեն նախկին թաղապետ մայիսի 6-ին մեծամասնականով ԱԺ պատգամավոր ընտրված Ռուբեն Հովսեփյանի որդու Գառնիկ Հովսեփյանի հետ ավտո Տեխմաքս ՍՊ համասեփականատերն է։ Հիշեցնենք, որ այսօր ՀԿՑ-ն հայտարարություն էր տարածել, որ ՀՀ հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ Աղվան Հովսեփյանը 2004 թվականի մարտի 18-ից մինչև 2013 թվականի սեպտեմբերի 13-ը զբաղեցնելով ՀՀ գլխավոր դատախազի, իսկ 2014 թվականի հուլիսի 18-ից մինչև 2018 թվականի հունիսի 11-ը ՀՀ քնչական կոմիտեի նախագահի պաշտոնները հիշար ժամանակահատվածում փաստացի մասնակցել ցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ՍՊ ընկերությունների կառավարմանը, բացի այդ ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն ՀՀ դրամ կաշառք և խարդախության եղանակով կատարել առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն ՀՀ դրամ գույքի հափշտակություն։ Աղվան Հովսեփյանին մեղադրանք առաջադրվել, նաև հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 1,299,400,4414 ՀՀ դրամ գույքը փողերի լվացում օրինականացնելու համար։ Վերնշված հանցավոր արարքների կատարման համար Աղվան Հովսեփյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 317-րդ հոդվածով, 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով, 178-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով եւ 190-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին կետով 3 դրվագ 07/09/2021 թվականին Ա. Հովսեփյանը ձերբակալվել է քրեական գործի շահից ելնելով, առավել մանրամասն տեղեկատվություն լրացուցիչ կհրապարակվի նախաքննության ընթացքում։ ԱՄՆ-ում կարծում են, որ սեպտեմբերի 11-ին նոր ահաբեկչություն է պլանավորվում, CNN։ ԱՄՆ հետախուզությունը մտավախություն ունի, որ ահաբեկչական խմբավորումները կարող են օգտագործել 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչության 20-րդ տարելիցը և Աֆղանստանում տեղի ունեցած վերջին իրադարձությունները նոր անդամների հավաքագրելու և քարոշչության նպատակով։ Այս մասին ուրբաթ հայտնել է CNN հեռուստաընկերությունը, վկայակոչելով հետաքննությունների Դաշնային բյուրոյի, Ներքին անվտանգության նախարարության և ԱՄՆ-ի ազգային հակաահաբեկչական կենտրոնի պատրաստած հետախուզական տեղեկագիրը։ TASS-ի փոխանցումը, ինչպես տեղեկացնում է CNN-ը սեպտեմբերի 1-ին թվագրված փաստաթղթում, ասվում է, որ վերջին ժամանակներ սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունների իրենց հաղորդագրություններում այս մասին հայտնել են Ալ-Քաիդա և Իսլամական պետություն խմբավորումները։ Բացի այդ, նրանք իբր մատնանշել են նաև Աֆղանստանի իրադարձությունը նոր անդամներ հավաքագրելու և ԱՄՆ-ում ծայրահեղական տրամադրություններ սերմանելու փորձերի մեջ։ Հեռուստաընկերության տվյալներով ամերիկյան հետախուզությունը կասկածում է, որ ԱՄՆ բնակիչ ծայրահեղականները պատրաստվում են որևէ հարձակում իրականացնել առաջնորդվելով բացառապես մոտեցող տարելիցով։ Ընդ որում, գերատեսչություններում չեն բացառում, որ գործոնների զուգակցումը, այդ թվում Աֆղանստանից ԱՄՆ-ի զորքերի դուրսբերումը կարող է հանգեցնել բռնության ակտերի։ Հիշեցնենք, որ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին Ալ-Քաիդա խմբավորման 19 ահաբեկիչներ գրավել են 4 մարդատար ինքնաթիռ, նրանցից 2-ը նրանք ուղարկել են Նյու Յորքի համաշխարհային առևտրի կենտրոնի աշտարակներ, եւս մեկը Վաշինգտոնի Արվարձանում գտնվող Պենտագոնի շենք։
Ձեր միջնորդության հիմքը ո՞րն է, որ դուք անվստահություն եք հայտնում դատավորի արդար դատաքննության մասով։ Դուք նաև քրեական հետապնդումը դադարացնելու մասով էիք դիմել դատարանին, և դատարանը կարծես այս երկու օրենքների սահմանադրության և դատավարական իրավունքի միջև համադրումներ չէր տեսնում, և ինքը կասկած էր հայտնել։ Հետագայում կարծես դիրքորոշումը փոխել, իմիջիայլու զատախազն ասում էր, որ այդ դիրքորոշումը իրեն էլ հայտնի չէ։ Շատ լավ։ Ուրեմն տեսեք, միջնորդության ամբողջ շեշտը կայանալու էր նրանում, որ դատարանը փաստացի խուսափեց արդարադատություն իրականացնելուց, և դա կայանում է նրանում, որ դատարանը փաստացի ուներ դիրքորոշում քրեական հետապնդումը շարունակելու անհնարինության հետ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Արմեն Գևորգյանը ունի նոր կարգավիճակ, անձեռնմխել է, անձեռնմխելիությունը հաղթահարված չէ, և դրանում էր կայանում քրեական հետապնդումը շարունակելու հենց խնդիրը։ Սակայն մենք ինչ տեսանք, մենք ականատես եղանք այն հանգամանքին, որ դատարանը փաստացի հաջորդիվ դատական նիստերին խուսապեց այդ հարցը քննարկել, միջնորդության լուծումը հետաձգելու քողի տակ փաստացի մերժեց համապատասխան մեր ներկայացված միջնորդությունը սահմանադրական դատարան դիմելու, թե նաև խուսապեց այդ հարցը ինքնուրույն քննարկման առարկա դարձնելու։ Ուրեմն տեսեք, իրավաբանությունում ես բազմիցս նշել եմ, շատ նորմալ երևույթ է, որ այս կամ այն իրավական հարցի վերաբերյալ իրավաբանը կարող է ունենալ փոփոխված դիրքորոշում, բայց այդ դիրքորոշումը փոփոխված պետք է լինի պատճառաբանված։ Հիմա տեսեք, դատարանը փաստացի այդքան համարձակություն չունեցավ, որպեսզի հայտարարի, որ ունի այս հարցի վերաբերյալ դիրքորոշման փոփոխություն։ Հիմա ես չեմ, դուք եք, մեզ անհամարձակ դատարան պետք է։ Տեսեք, ինքնաբացարկի հիմքերից մեկը, թե նրանք աշկանդում է ինչը։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքընտրական օրենսգրքի 69-րդ հոդվածը, եթե չեմ սխալվում, հստակ նշում է, որ դատարանը պետք է զերծ մնա այնպիսի գործողություններից, որոնք կարող են վարկաբեկել դատական իշխանությունը կամ, այսպես ասած, նվազեցնել հասարակական կարծիքը և վերաբերմունքը դատական իշխանության նկատմամբ։ Հիմա տեսեք, դատարանը գալիս է, արձանագրում է մի խնդիր, հստակ արձանագրում է խնդիր, և շատ համառորեն մնում է իր կարծիքին, որ այստեղ այս կամ այն հարցի վերաբերյալ առկա է կոնկրետ խնդիրը, մասնավորապես այդ անձեռնմխելիության հաղթահարման հետ կապված։ Հաջորդիվ դատական նիստերի ժամանակ գալիս է և այնպիսի վարկագիծ է ցուցաբերում, որը անգամ օբյեկտիվ դիտորդի մոտ տպավորություն է ստեղծում, որ դատարանը ունի դիրքորոշման փոփոխություն։ Հիմա արդյոք նման ձևով տիկին Աննա Դանիբեկյանը չի վարկաբեկում դատական իշխանությունը, չի նվազեցնում, այսպես ասած, հասարակական վստահությունը դատական իշխանության նկատմամբ։ Չէ՞ որ այս գործը ժողովրդի լեզվով ասած դարի գործն է։ Հասկանում եք, այս գործի նկատմամբ չպետք է ցուցաբերվի նման մոտեցում։ Այսպիսի մասշտաբի գործ, եթե Աննա Դանիբեկյանը չի կարող քննել, չի կարող իր դիրքորոշումները պաշտպանել շատ պինդ, նա ուրեմն չպետք է քննի այս քրեական գործը։ Իմ ամբողջ հիմնավորումները և ամբողջ շեշտադրումները դրան են վերաբերվել։ Նա չթողեց, որպեսզի ես հրապարակեմ, բնականաբար ես ձեզ մանրակրկիտ և մանրամասն չներկայացրեցի ինքնաբացարկի միջնորդության հիմքերը, բայց փորձեցի համառոտ ներկայացնել, թե ինչումն է խնդիրը։ Բայց դուք ներկայացնելու եք, կներեսել Լուիզա ջան, ներկայացնելու եք գրավոր այդ միջնորդությունը, որտեղ այսօր չի բացառել, որ այդուհանդերձ հնարավոր է քննի այդ միջնորդությունը։ Տեսեք, ես դուս եկա դատական նիստերի դահլիճից, հայտարարեցի, որ այլևս չեմ կարողանալու պաշտպանել Արմեն Գևորգյանի շահերը, միգուցե հետագայում մեկ այլ պաշտպան, երբ որ ներգրավի, միգուցե այդ հիմքով և ներկայացնի ինքնաբացարկի միջնորդություն չեմ կարող։